Շարժումը կյանքի խորագրի ներքո շարունակում ենք խոսել խմբակային պարապմունքների մասին ու թերևս դուք ասեք, թե որ պարապմունքներից ենք այսօր խոսելու։ Այսօր մենք խոսենք ստեփ աերոբիկայից, սայքլինգ եւ յոգա։ Այսօր շատ մեծ շարժ է նկատվում հակվածություն ավելի շատ զբաղվելու յոգայի մարզումներով։ Հավանաբար հարմար է պարապմունքների ձևը եւ ոճը, ավելի հոգեհարազատ է շատերի համար, քանի որ գիտենք, որ յոգան իր մեջ ներառում է հոգու մարմնի ներդաշնակություն, այսինքն վարժություններ, որոնք բնականաբար այսօրվա մեր լարված կյանքում մի փոքր ավելի հանդարտություն կտան մարզվողներին, ավելի նրանց մարմինը կդարձնեն սլացիկ, հոգեկան վիճակը հավասարակշռված, այսինքն տարբեր տեսակի շնչառական վարժությունների միջոցով, մեդիտացիաների շնորհիվ։ Եվ արդեն բարի մեջ մի տեսակ հանգստություն կա, դրա համար էլ նրանք, ովքեր հոգնած են, չեն ուզում շատ ակտիվ լինել ֆիզիկապես, նախընտրում են յոգան։ Յոգայով կարող են զբաղվել տարբեր տարիքի, տարբեր պատրաստվածության, տարբեր առողջական խնդիրներ ունեցող մարդիկ, ցանկալի կլինի ովքեր որ որոշում են զբաղվեն յոգայով, սկսելուց առաջ խոսեն իրենց մարզիչի հետ, ներկայացնեն իրենց առողջական խնդիրները եւ կառուցել իրենց ճիշտ աշխատանքը, որպեսզի կարողանան ամրապնդեն իրենց առողջությունը։ Յոգայով շատ մարդիկ կարող են հասնել ներդաշնակության, հոգու եւ մտքի միասնությանը, կապին, եւ յուրաքանչյուր ոք կարող է գտնել իրեն յոգայի աշխարհում։ Փորձենք խոսել մնացած խմբակային պարապմունքների մասին։ Ինչպես ասացի, ունենք ստեփ աերոբիկա։ Շատերը մտածում են ստեփ պարային ձևի հետ են հաճախ շփոթում։ Ահա, մենք ունենք Riverdance հանրաճանաչ պարային խումբը, որտեղ ոտքերի հարվածներ են։ Այստեղ հակառակը քայլ բառը ինքնին հուշում է, հա։ Ստեփը առաջացել է 1989 թվականի Ջին Միլերի շնորհիվ, երբ նա ունեցել է ոտքի վնասվածք։ Եվ պարապելով աստիճանների վրա, այսինքն անընդհատ բարձրանալով աստիճաններ եւ իջնելով, նա ազատվել է ծնկի տրավմայից։ Փաստորեն ստեպի պարապմունքները դառնում են նաև վերականգնողական մարզումներ։ Ինչ է իրենից ներկայացնում ստեփ աերոբիկան։ Պարապում են ստեփ կոչվող հարթակի վրա, ոտնակներ ունի, որոնց միջոցով կարելի է իրեն բարձրությունը մի փոքր բարձրացնել եւ ցածրեցնել։ Երեք աստիճանների է։ Եվ կախված տվյալ անձի մարզվածությունից, ընդունենք, եթե տվյալ անձը արդեն վաղուց է մարզում եւ այդ բարձրությունը նա հեշտությամբ է բարձրանում իջնում, մենք մի փոքր ենք բարձրացնում եւ ավելի։ Շատերի մոտ հարց կարող առաջանալ, թե ինչ վարժություններ են կատարում այդ հարթակի վրա։ Ահա, թվում է թե սահմանափակ է առաջին հայացքից, ահա։ Ստեփ աերոբիկան իր մեջ ներառում է պարային տեսակի վարժություններ, հասարակ քայլեր, բազային քայլեր։ Այս խորհուրդ կտամ, մի օր փորձենք անպայման, դուք եք ինձ հետ։ Սիրով անպայման, արդեն ես հետաքրքրված եմ։ Մեկ անգամ պարզապես փորձեք խմբի հետ ինձ հետ մարզվել։ Հոգ չէ, եթե առաջին անգամ անթերի չստացվի, բոլորը չէ որ կարող ենք միանգամից ամեն ինչ յուրացնել։ Հաճախ մարդիկ հենց դրանից են բարդությունավորվում, ասում են՝ բավոր չստացվի, դրա համար խմբակային պարապմունքի չեն գնում։ Մենք պետք է այդ բարդություններից ազատվենք։ Մեր ազգին մի քիչ դա հատուկ հատկանիշ է, որ վայ, ես չեմ կարող, դրա համար ես չեմ գնում։ Մենք երազանցիկ ենք մեր տեսակով։ Ես բոլորին ասում եմ, կոչ եմ անում, հարգելիներս, դուք երբեք մի մտածեք, որ ես ուզում եմ, որ դուք առաջին օրը հենց այնպես, ինչպես ես եմ կատարում, դուք էլ ինձ հետ այդպես կատարեք, կամ ընդունեք մարզիչը սավորանում է անթերի։ Բնականաբար, եթե դուք իսկապես կարող եք այդպես անել եւ գիտեք բոլոր նրբությունները, այդ դեպքում ուրեմն դուք պիտի լինեիք մարզիչ, ոչ թե ես։ Այսինքն դա առիթ ու պատճառ չի կարող հանդիսանալ, որ մարդը չուզենա մասնակցել այդ պարապմունքներին։ Ի վերջո դա ինչ-որ բան ապացուցելու համար չէ, ինքդ քեզ համար է։ Այդ հոգեբանությանը մենք պետք է հասնենք, այսինքն մարզիչը ինքնին պետք է փորձի տանել այդ հոգեբանությանը, հարգելիներս։ Բնականաբար ոչ մեկ չի նայում, սխալվեց, չսխալվեց, հա, նկատում են մարզվողները։ Դա նկատում է միայն մարզիչը եւ իհարկե նուրբ ցուցումների միջոցով փորձում շտկել այդ սխալները, որոնք հետագայում կօգնեն ավելի լավ հյուրացնելու շարժումները։ Ստեփ աերոբիկա այս ժամանակ մի քանի շարժումների կապակցությունից ստացվում են փոքր կոմբինացիաներ եւ կարծես պարապմունքը վերածվում է խաղի կամ պարի, երբ որ բոլորը միասին տրամադրող երաժշտության ուղեկցությամբ կատարում են նմանատիպ շարժումներ։ Իսկ մենք գիտենք, որ աստիճաններ բարձրանալ իջնելիս միշտ մարզում ենք նաև մեր սիրտանոթային և շնչառական համակարգերը։ Հիանալի միջոց է ստեփ աերոբիկան մարզելու ամբողջ մարմինը, կարդիո պարապմունք է համարվում եւ բնականաբար մի փոքր տեմպը, ռիթմը երաժշտության, եթե ավելացնենք, մեր մոտ արդեն կարող է ավելի բարձ աստիճանի պարապմունք ստացվել։ Իհարկե, ես ասացի, մենք դրան գալիս եւ հասնում ենք աստիճանաբար, կախված մեր մարզվողների մարզվածության աստիճանից, հին մարզվողներ են, թե նրանք նոր են հաճախում, այսինքն կոմբինացիաները գնում են բարձից դեպի բարձ։ Եթե մարդիկ ունեն ծնկում, ցավ եւ այլն, կարող են արդյոք մասնակցել։ Պետք է անպայման հորթակցել բուժող
ուժող բժշկի հետ։ Դա գրագետ մոտեցում է։ Գրագետ մոտեցում է։ Ունենք ֆիտնես թեստավորում, մեր բժշկուհին իհարկե սիրով կպատասխանի հարցերին, տվյալ խնդրին ցուցված է սա, թե ոչ, որ մենք հասկանանք տվյալ դեպքում այ որն են կատարելու եւ որը չեն կատարելու։ Պաստորեն, առողջացնում եք չվնասելու սկզբունքով, այսպես ասած։ Միանշանակ, միանշանակ, քանի որ ֆիտնեսը դա համարվում է առողջարարական ձև, ֆիտնեսը նախատեսված է լայն մասաների համար, նույնիսկ այն մարդկանց համար, ովքեր երբևէ չեն մարզվել։ Ահա, շատ լավ, դուք սկզբում ասացիք, որ նաեւ խոսելու ենք սայքլինգից, որոշ մարդկանց ծանոթ, որոշ մարդկանց անծանոթ պարապմունքի տեսակ, թերևս անդրադառնանք նաեւ այդ պարապմունքին։ Սայքլ բառը հուշում է անգլերեն բառը, հա, որը հուշում է, որ հեծանիվ է, այսինքն հեծանիվ վարել։ Տեղադրված են հեծանիվներ, որոնք ունեն հատուկ ցուցանակ, որտեղ կարող են ներմուծել իրենց քաշը, սրտի աշխատանքին հետևել, պարապմունքի ընթացքում բնականաբար։ Սայքլինգը, որը ինչպես նաև հայտնի է aerobic cycle կամ spinning անվանումով, իրենից ներկայացնում է կարդիոմարզում, որը մարզում է սիրտանոթային համակարգը, շնչառական համակարգը, բարելավում արյան շրջանառությունը, մշակում դիմասկունությունը։ Պարապմունքը տարբեր ինտենսիվությամբ հեծանվային մրցավազքի իմիտացիա է։ Ծրագիրը շատ պոպուլյար է աշխարհում, թե կանանց, թե տղամարդկանց շարքերում։ Պարապմունքի ինտենսիվությունը փոփոխվում է պտույտների արագությամբ, դիմադրությամբ, ինչպես նաև մարմնի դիրքի փոփոխությամբ։ Պարապմունքը նախատեսված է տարբեր պատրաստվածություն ունեցող մարդկանց համար, քանի որ պարապմունքի ընթացքում անկախտանից, որ ինքը խմբակային մարզում է, ցուցաբերում ենք ինդիվիդուալ մոտեցում, այսինքն այն մարդիկ, ովքեր որ պատրաստված են կամ երկարաժամկետ են մասնակցում պարապմունքներին, բնականաբար նրանց մոտ մարզման ինտենսիվությունը ուրիշ է լինում, իսկ նորեկներին բնականաբար ցուցաբերում ենք անատական մոտեցում, պարապմունքի ընթացքում մոտենում ենք, որպեսզի բեռնվածությունը նրանց համապատասխան լինի եւ առողջությանը վնաս չհասցնենք։ Բոլորին խորհուրդ կտամ մասնակցել մարզումներին, պարապմունքը ձեզ կտա շատ գեղեցիկ, սլացիկ և ձիք ոտքեր, դուք խուսափեք ճարպային կուտակումներից, ավելորդ քաշ ունեցող մարդկանց համար շատ էֆեկտիվ մարզում է, բայց միևնույն ժամանակ կնշեմ, որ պարապմունքը խորհուրդ է տրվում նաև այն մարզողներին, ովքեր ավելի կենտրոնացած են ուժային մարզումներին, քանի որ բարելավում է արյան շրջանառությունը, բնականաբար ուժային մարզումների հետ մեկտեղ շաբաթվա ընթացքում, թեկուզ մեկ անգամ մասնակցելով սայքլինգի մարզմանը, թթվածնով հարուստ արյունը կհասցնենք մկաններին, ինչը կօգնի մկանային աճին։ Մեր ցանկացած պարապմունք առաջին 2-3 րոպեն ծանոթացում է մարդկանց հետ, նրանց ֆիզիկական պատրաստվածության հետ։ Իհայտ ենք վերում այն մարդկանց, ովքեր առաջին անգամ են, երբևէ նույնիսկ չեն մարզվել, բնական է նրանց մի փոքր այլ ցուցումներ ենք տալիս։ Բեռնվածությունը կարող է տարբեր լինել պարապմունքների ընթացքում։ Դա այն հեծանիվ վարելը չի, որը դրսում է, ասենք, վայ, ես վախենում եմ ընկնել հեծանիվից։ Հետո հեծանիվն անշարժ դրված է, ինքը նույնիսկ իրեն տեղում չի շարժվում։ Պարզապես մարզիչի ցուցումներով կատարում են որոշ շարժումներ, կարող են կանգնել, նստել, մի փոքր թեքվել առաջ, բռնվածքը ձեռքերի փոխել եւ իհարկե ամրությունը ոտնակների փոխվում է։ Մի փոքր կարող է դժվարությամբ պտտեն, հետո մի փոքր հեշտությամբ պտտեն, ընդհանրապես այդ գործողություններն է կատարելու եւ այդ ամենը տրամադրող երաշխիքի ուղեկցությամբ շուտով գարուն է եւ մենք ուզում ենք բոլորս ունենալ գեղեցիկ կազմվածք, ազատել ավելորդ քաշից, իհարկե կանեք նաեւ ցելուլիտի խնդիրներից, հիանալի միջոց են քաշը նվազացնելու համար, բնականաբար ավելի խորթ են տրվում կարծեւ ժողովուրդները հաճախ օգտագործել, իհարկե համատեղելով նաև ուժային վարժությունները։ Ահա, շատ շնորհակալ եմ եւ մեր լսանին տեղեկացնենք, որ մենք դեռ հանդիպումներ ունենալու ենք եւ շարժումը կյանքի խորագրի ներքո։ Պետք է փորձենք ձեզ համար բացահայտել բոլոր խմբակային պարապմունքները։